Հա։ Հա, իհարկե, եղբայր։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Սրտիկով կարելի է։ Սրտիկով իհարկե կարելի է։ Լավ եք տղերք։ Լավ չէ։ Հա? Խի լավ չէ, քլասեք տենա։ Հա? Հələ հեսա գանք տենանք, ինչի լավ բան չկա, ասեք։ Սպասեք, ոնց են գալիս բա ձեր մոտ։ Բա չես ուզում ասես ինչի լավ բան չկա։ Հա? Ասում ես լավ բան չկա, ասում եմ բացատրի ինչը լավ չի, հələ մա դե ասա, ասա տենանք ինչը լավ չի։ Խեզ նեղված, ասա, բա դրա համար եկել ենք, որ նեղվածություններդ կիսես, ասես։ Մենք դրսում աշխատող մարդիկ ենք, մեզ համար շատ վատ է։ Ինչի՞։ Այս ձեր քաղաքականությունը շատ վատ է։ Դրսում մի աշխատեք, ներսում աշխատեք։ Գործ չկա, ինչ։ Ո՞վ է ասում գործ չկա։ Հիմա մարզում ինչքան շինարարություն կա։ Էլի գնացել է։ Հələ մի րոպե, մարզում ինչքան շինարարություն կա։ 230 միլիոն դոլար, վարչապետ 2025 թվական։ 2025 թվական, այս պահին ինչքան դոլար։ միլիարդների ձեր քաղաքում էլ, կողքի համայնքներում էլ, ասցիկ քանի կրթահամալիր են կա։ Միգուցե Երևանում շատ գործ կա։ Երևանում չէ, Տաշիրում, Վանաձորում։ Տաշիրի Միխայելովկա գյուղ եմ գնացել մոտ մի ամիս առաջ։ Մի րոպե սպասի։ Օրը 14,000 դրամով ինչքան աշխատող են փնտրում եւ 14 իրանցի Փնտրել հնարավոր մեր գործընկեր երկրից։ Դե իրանցիներ են բերում են կոպեկներով աշխատացնում են, մենք չենք աշխատի կոպեկ։ 14,000 դրամով։ Ամիսը մենք ամիսը 100,000 բան ենք տալի, կոմունալնի եմ տալի, 100,000 դրամ։ Ռուսաստան ոնց կարամ ստե աշխատել։ 1000 ներողություն էլի։ Ռուսաստան որ աշխատում եք, ինչքան եք աշխատավարձ ստանում։ 300,000։ Այդ ինչքան է դրամով։ Ռուսական։ Դրամով ինչքան է։ Համարյա 1 200 000։ Ամիսը։ Հա։ Լավ։ Ոչ կարամ, եթե ես 100,000 բան եմ, կոմունալնի եմ ուծում։ Որտեղ։ Լսի, ջրի, ստեղ, Տաշիր։ Ոնց կարամ ես աշխատել։ Կարակ աշխատել։ Ոնց։ Ով ուզի իմ տեղը կոմունալնի։ Օրը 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 4000 ամիսը 400,000 դրամ է։ 400,000 դրամ է։ Եթե ես Բա այնտեղ ապրում եք, վարձով վարձ չես տալի։ Ես իմ տունն ունեմ։ Դե ստեղ էլ ձեր տունն ունեք։ Ստեղ էլ ունեմ, իհարկե, ստեղ էլ ունեմ։ Շատ կոմունալ չեք տալիս։ Չէ, այնտեղ կոմունալը շատ քիչ է։ Տունն էլ ա ձրի, կոմունալը։ Կոմունալն էլ ա ձրի, որովհետև այնտեղ գնում են, չէ, կներեք, բայց այնտեղ գնում են շատ դեպքերում ավտոների մեջ են քնում, չգիտեմ, բարակների մեջ են քնում։ Դեմ չեն, դենց է կա։ Հա, բա կա։ Բա այդ ամեն ինչն էլ պետք է ասվի, չէ, որովհետև դենց է կա, դենց է կա։ Բան չեն անում, ժամանակին չեն լողանում, ժամանակին չեն շփվում, մի սենյակում 7-8 հոգով ապրում են, բա գնացողների 60-70%-ը։ Հա, լավ է, եղբայր, լավ է։ Պետք է աշխատանք լինի, որ Այո, դե, հա, իմիջիայլոց մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ տարին մինիմում 25,000 աշխատատեղ ենք ստեղծելու։ 2018 թվից մինչև 280,000 աշխատատեղ։ 250,000 աշխատավարձ էր ստանամ դրամով, դե, կյանքում ոչ մի տեղ չեմ գնում, բայց չկա։ Եղբայր ասում է 4, հլա մի հատ խնդրում եմ։ Պատասխանատու ասում եմ։ 400,000 դրամով գտնում աշխատանք, մնում ես Հայաստանում։ Միխայելովկա գյուղի դպրոցը, որը նոր Չէ, բայց լուրջ իսկական խոսք ենք։ Դպրոցակառուցում։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Եղբայր, փորձեք աշխատատեղ գտնել։ Չկա։ Ձեր ազգանունը բրիգադ կազմի, նո բրիգադով արի, էսում կարամ հավաքեմ 18 Ձեր ազգանունը ի՞նչ է։ Գրիգորյան։ Պարոն Գրիգորյան, հələ մի հատ հետաքրքիր է, այ ասեցի, մարզպետն էլ ասում է 400,000-ով կա։ Եթե իրոք ճարի գործ, կհամաձայնվեք։ Օրը 14,000 դրամ։ Չկա, դες մարզով չաշխատի։ Դե պայմանավոր, հələ կոորդինատը վերցրեք։ Հեռախոսի համար։ Չէ, չէ, չէ։ Չէ, մի րոպե կարող է, չէ, կարող է գործ ենք ճարում։ Վաղը տոմս ունես արդեն գնալ ես։ Ոչինչ, հետո խաբար կանի, հետ կգա։